Այ քեզ բացահայտում, այս ինչ է պարզվում, ԱԾ-ը նախկին տնօրենը քանդում է կծիկը, Սերժ Սարգսյանը դավաճանել է բոլոր նրանց, ում հնարավոր էր դավաճանել, նա դավաճանել է անգամ, Tharminfo.am-ը գրում է, ժողովուրդ օրաթերթը բացառիկ զրույց է ունեցել ԱԾ-ը նախկին տնօրեն Կարլոս Պետրոսյանի հետ, Կարլոս Խաչիկի, օրեր առաջ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը ծավալուն հարցազրույց է տվել Հայաստանի ներքաղաքական կյանքի ու 44-օրյա պատերազմի հետևանքների վերաբերյալ, և բավական հետաքրքիր ստացվեց այն գնահատականը, որ Սարգսյանը տվեց ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, իսկ կոնկրետ Սարգսյանը Փաշինյանին անվանել է փոքր մարդ, որը մեծ ծվեր է գցում։ Դուք ինչպես կարող եք մեկնաբանել նման համեմատությունը։ Դե ինչ, եկեք սկսենք նրանից, որ Նիկոլ Փաշինյանը մեծացել և հասունացել է հենց Սերժ Սարգսյանի փոքր և աննկատելի գործի կողմից տրված հսկայական ստվերի տակ։ Ուշադրություն դարձրեք, որ նախկին նախագահ Սարգսյանն ուղիղ հաստատել է, որ իր ղեկավարման դեմ իրականացվող ակցիաների սկզբում, որը կազմակերպվել էր հենց Փաշինյանի կողմից, մարդաշատ չէին և լուրջ մտահոգություններ չէին առաջացնում, նույնիսկ այն ընթացքում, երբ ընդդիմությունը բռնությամբ գրավեց հանրային ռադիոյի շենքը, այսինքն այս ծվերը, որն այդ պահին ետում էր Նիկոլ Փաշինյանը, Սերժ Սարգսյանի համար այնքան էլ մեծ չէր թվում, նույնը բառացիորեն ու փոխաբերական իմաստով չի կարելի ասել այն ծվերի մասին, որ Սերժ Սարգսյանն ինքն իր ներկայությամբ բերեց Հայաստանի քաղաքականություն, և հենց նրա մեծ ծվերից էլ Փաշինյանի հեղափոխությունը սկսվեց, մաքրելով Հայաստանում պետական իշխանության համակարգը և տանելով պատերազմի։ Դուք նկատի ունեք ստվերային տնտեսությունը, և դա նույնպես խոսելով ստվերային տնտեսության վերաբերյալ պետք է ինքդ քեզ հաշվետվություն տաս, որ այն չի առաջանում դատարկ տեղում։ Ստվերային ֆինանսներն առաջանում են անօրինական առևտրից, մաքսանենգությունից կամ այլ տարբեր հանցագործ սխեմաներից, սկսած զենքերի և թմրամիջոցների վաճառքից, վերջացրած խաղամոլությունից։ Այս բոլոր արատավոր երևույթները դաժանորեն ծաղկում են Սերժ Սարգսյան փոքրի գործի հսկայական ստվերի ներքո, նա թեկուզ մասամբ գլխավորել է այն սիստեմը, որը միտումնավոր ու իր կամքով որպես ժառանգություն թողել էր Սերժ Սարգսյանը։ Դուք ուզում եք ասել, որ Սերժ Սարգսյան ինքնակամ է հեռացել, չէ՞ որ նրա հրաժարականի մոտիվացիան զանգվածային անհնազանդության ակցիաներ էին, որոնց գլխավորում էր Նիկոլ Փաշինյանը։ Ճիշտ է, իսկ ինչպես սկսվեց այդ անհնազանդությունը ու հասավ այդպիսի մասշտաբի, ի վերջո սա վերջնականգից է և արդյունք Սերժ Սարգսյանի և նրա հանրապետական կուսակցության տասնամյա կառավարման, այսինքն լայն զանգվածների լիակատար հիասթափություն, տնտեսական փլուզում և ռազմաքաղաքական փակուղի։ Ահա թե ինչով ավարտվեց գրոսմաստեր Սարգսյանի շախմատային խաղը, և այս ողբալի արդյունքին միայն մեկ բան կավելացնելու՝ Սարգսյանը դավաճանել է բոլոր նրանց, ում հնարավոր էր դավաճանել, և նաև Հայաստանում իր մերձավոր շրջապատում ու արտերկրում ևս, մեր երկրի միջազգային գործընկերների շրջանում ևս, նա Ղարաբաղյան խնդրի շուրջ բանակցությունները փակուղի մտցրեց, բանակցությունների սեղանի շուրջ իր ներկայությամբ, երբ նրան թվաց, որ լրջորեն բանակցում են իր հետ, և նա ամեն ինչ վերածեց ֆարսի ու պոկերի, բլեֆանելով ու խաղադրույքներ հավաքելով այնտեղ, որտեղ դա կտրականապես պետք չէր անել։ Եվ հիմա նա հանդգնություն ունի վստահեցնել, որ Հայաստանի կողմից բանակցողի փոփոխության հիմքում Լիակոմիսկի խմբի համանախագահները կարող էին Երևանի համար անբարենպաստ պայմաններ առաջարկել։ Ընդհակառակը ես կարծում եմ, որ եթե Սերժ Սարգսյանը կյանքում գոնե մեկ անգամ կատարեր իր խոստումն ու չառաջադրեր իր թեկնածությունը վարչապետի պաշտոնում, այլ երկրի ղեկավարումը փոխանցեր խորհրդարանական ընտրությունները հաղթած և ֆավորիտ համարվող Կարեն Կարապետյանին, ապա համանախագահները կպաշտպանեին նրան և հանդես կգային ավելի կարոցողական նախաձեռնություններով։ Դուք առաջ անցաք, ես հենց ուզում էի ձեզ հարց տալ իշխանության մասին, որը եղավ 2018 թվականի հեղափոխության հետևանքով։ Ինչու ամեն դեպքում Սերժ Սարգսյանը որոշեց Կարապետյանի անձին հետին պլան մղել և իր թեկնածությունը հենց առաջարկել։ Ես հենց պատասխանեցի, որ նա երբեք չի պահում իր խոստումները, և ամենակարևորը, նա ցանկանում էր խափանել Անդրկովկասում Ռուսաստանի դիրքերի ամրապնդման ու կայունացմանը տանող գործընթացը։ Սա նրա այն ժամանակվա գործողությունների և ներկայիս վարքի հիմնական ուղերձն է։ Այն բանից հետո, երբ Կարապետյանը վարչապետի պաշտոնում նշանակալի դրական արդյունքներ գրանցեց տնտեսության մեջ և խորհրդարանական ընտրություններում հաղթեց որպես ՀՀԿ առաջնորդ, Սարգսյանն առաջարկեց նրան բավարարվել առաջին փող վարչապետի պաշտոնով և անձամբ շարունակել ղեկավարել։ Սակայն մինչ այդ նա հրապարակային ողջ ազգին խոստացել էր երբեք չզբաղեցնել ղեկավար պաշտոններ Հայաստանում, չհավակնել վարչապետի պաշտոնին, ինչպես նաև չդառնալ նախագահ կամ արժանախագահ։ Եվ հիմա նա փորձում է մարդկանց ներշնչել, որ եթե կառավարությունը գլխավորեր Կարապետյանը, ապա համանախագահները կարող էին խստացնել իրենց վերաբերմունքը Հայաստանի հանդեպ։ Ակնհայտ է, որ սա մատից հոտ քաշած մտավախություն է, քանի որ համանախագահների կողմից դիրքի փոփոխության ռադիկալ պատճառ չկար ու նրանք ակնհայտ
հայտարարել առաջնորդվելու էին նույն մադրիդյան սկզբունքներով, որոնք դրված էին բանակցային գործընթացի հիմքում։ Իսկ ինչ ստացվեց Սերժ Սարգսյանի քայլերի արդյունքում, ով վերաշարադրեց սահմանադրությունը իր և իր կուսակցության համար, իսկ հետո փորձարեց ապահովել իր պաշտոնավարման երրորդ ժամկետը։ Մենք տեսնում ենք առաջին ձեռքից, չէ՞ որ եթե նա բարոյական մարդ լիներ, ապա հեղափոխությունից և խայտարակ հեռացումից հետո կազատ էր ՀՀԿ-ի ղեկավարումն ավելի երիտասարդների համար, որպեսզի այդ քաղաքական ուժի նոր ոգի տար, որը տասնամյակներով ղեկավարել է Հայաստանը։ Իսկ ինչ նա արեց դրա փոխարեն, իրանձով փակեց երիտասարդների մուտքը և դրանով ոչնչացրեց կուսակցությունը։ Եվս մեկ բան, ինչու էր պետք սահմանադրություն փոխել կառավարման համակարգը, ում էր դա պետք, ազգին, նրանց ինչ-որ մեկը երբևէ հարցրել է, և ինչ սահմանադրություն է այն, որն այդպիսի պայմանների առաջարկում, որ խորհրդարանականերով ստիպված են արդեն երկրորդ անգամ կազմակերպել վարչապետի հարցի ընտրությունն այնպես, որ այն չանցնի։ Պատգամավորները ստիպված են գնալ իրենց խղճին և համոզմունքներին հակառակ, որ չխոչընդոտեն այս արատավոր համակարգին, իսկ պատասխանը պարզ է, Սերժ Սարգսյանն իր համար այնպիսի սահմանադրություն էր կարել, որ հետագայում հնարավոր չլիներ նրան հեռացնել իշխանությունից, սակայն, ինչպես ասվում է հայտնի ասացվածքում, փոսփորողն ինքնեփոստն ընկնում։ Եվ ահա մեր շախմատիստն ընկավ թակարդը, քննարկվող հարցազրույցում Սարգսյանը բավականին կոշտ կերպով անդրադարձավ գործող նախագահ Արմեն Սարգսյանին, վերջինիս մեղադրելով կոնֆորմիզմի մեջ։ Ըստ ձեզ արդարացի այս գնահատումը։ Թերևս այո, արդարացի է, միայն թե խնդիրն այստեղ այլ է։ Ես չեմ կարծում, որ Արմեն Սարգսյանը միայն վերջին երկու տարում է ձեռք բերել իր բնավորության այդ գիծը, և այդ պատճառով արդարացի հարց է առաջանում. Արդյոք հենց այդ կոնֆորմիզմի համար չէր Սերժ Սարգսյանը նրան առաջարկել նախագահի պաշտոնում, չէ՞ որ նա հարցազրույցում խոստովանել, որ անձամբ է նախագահի թեկնածուի առումով որոշում կայացրել, ակնհայտ է, որ նրան հենց այդպիսի անպատասխանատու կերպար էր անհրաժեշտ, որպեսզի առանց խնդրի կառավարի երկիրը, սակայն անձը թեկուզ, եթե իրեն շախմատիստ է համարում, առաջարկում է, բայց տնորին ու մայ աստված, արդյունքում կոնֆորմիստը հարմարվել էր մեկ այլ անձի ուժին, և դրանում նրան մեղադրել նանոքուտ է, պետք էր ավելի լավ լիներ ընտրել նախագահին, և ավելի լավ կլիներ թույլ տալ, որ ժողովուրդը դա աներ, այլ ոչ թե զավթեր այս իրավունքը։ Ձեր տեսակետը հասկանալի է։ Սերժ Սարգսյանը հարցազրույցում խոսել է նաև արտաքին ուժերի մասին, որոնք սատարել են հեղափոխությանը, սակայն չի մատնանշել։ Հիմա հասարակությունը փորձում է գուշակել որոշները, նույնիսկ կարծում են, որ Ռուսաստանի դաշնությունն է օգնել Փաշինյանի կազմակերպել հեղափոխությունը, որքանով են արդարացված այս գնահատականները։ Ես չգիտեմ, թե ովքեր են պնդում Ռուստայինը։ Ռուսաստանի մասնակցության մասին հեղափոխությանը, սակայն իրավմամբ այդ մարդիկ հասկանալու հետ խնդիրներ ունեն։ Սարգսյանն իր հարցազրույցում ասել է, որ Սորոսի հիմնադրամը մասնակցել է հեղափոխության կազմակերպման գործի, սակայն գլխավոր դեր չէր խաղում։ Իսկ հիմնական ներդրումը նրա խոսքով ավելի տպավորիչ ուժ էր ներդրել, որը մինչ այդ էլ նման հեղափոխությունների շարք էր արել։ Ես միայն մեկ ուժ գիտեմ, որը Սորոսի հիմնադրամից ավելի զորեղ է և որը զբաղվել է երրորդ երկրներում գունավոր հեղափոխությամբ, սակայն դա հաստատ Ռուսաստանի դաշնություն չէ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինքներդ ասացիք, այսինքն դուք կանխատեսում եք Փաշինյանի կուսակցության հաղթանակը, այդպիսի հավանականություն առկա և ամենևին էլ ֆանտաստիկայի ժանրից չէ։ Եթե հասարակությունը տեսնում է, որ իշխանության են ձգտում նախկիները, իսկ Սերժ Սարգսյանն էլ ամենից շատ է դա մարմնավորում, ապա կքվիարկեն Փաշինյանի օգտին։ Այլ հարց կլիներ, եթե ընտրություններին որպես մեկ ամբողջություն մասնակցեր ամբողջ ընդդիմությունը Փաշինյանի գլխավորությամբ, և այն կարելի կլիներ դիտարկել որպես հայրենասիրական ուժերի վրեժխնդրության փորձ, բայց չէ որ Արթուր Վանեցյանը Նիկոլ Փաշինյանի օրոք եղել է ԱԾ տնօրեն։ Այդ դեպքում նրան ինչպես կարելի դիտարկել որպես նախկին իշխանություն, իսկ դուք այդ հարցը տվեք հենց նրան կամ Սերժ Սարգսյանին։ Ամեն դեպքում կարողացավ Փաշինյանի թիմում առանցքային պաշտոնների թողնել առանցքային մարդկանց։ Նա հսկայական մուծվել է երկար ժամանակ երկերակշռում և շարունակվում է նաև այժմ։ Սակայն ես վստահ եմ, որ շուտով մեր ազգը դուրս կգա Սերժ Սարգսյանի մռայլ և երկար ստվերից, կմաքրի իր աչքերը և կուղի մեջքը։ Ժամանակն է դադարեցնել ստի ունայնության այս առևտուրը, և ես անպայման այդ ամենի համար ձեռ կմեկնեմ։